Կարեպցեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Մեր հնագույն զինանշանի մասին ցավոք քիչերը գիտեն, Էդուարդ Մելիքյան։ Արցախի վերին հորաճախ գյուղին մեջ հաստատված է դեղահանված 15 ընտանիք։ Այստեղով ևս թուրքն անցած է Խաժակ Սիրեգանյան։ Մոսկվայի միջազգային հարաբերություններու Պետական Ինստիտուտին մեջ հայոց լեզու կթասավանցվի։ Իրաքի իշխանությունները կվերագառուցեն Սինջար եզդիական շրջանը։ 1895 թվականի թեկտեմբերի 24-ին ձնաձե Ասալայի հոգեհայր Քուրքեն Յանիկյանը։ Լույս տեսած է Մադենաթարանի Ղաչարական արվեստի նմուշները քիրք ալբոմը։ Իմ անվան և ասկանվանը սկսնադարերը։ Քիմ Քարդաշյանը ցույց տված է հայկական ոսկերչական Աբրանքանիշի զարդերը։ Էդուարդ Մելիքյանը գրած է. «Կուզեմ պատմել մեր հնագույն զինանշանի մասին, որու մասին ցավոք քիչերը գիտեն. Շատ կծավին, որ այսօրվա մեր զինանշանի վրա այն ներառված չէ»։ Ինչպես Ալիչանը հաղորդե, հին հայ գազանց ազգային թրոշը կամ նշանը վիշապներ։ Այստեղ պետք է բարձրանալ, որ վիշապ ըսած ժամանակ պետք է հասկանալ ոչ թե հասարակ վիշապ, այլ վիշապաքաղ, այսինքն այդ եղջյուր, և ավելցնել, որ քաղի իմաստը հայերեն բարարաններուն մեջ կբացադրվի որպես արու այծ։ Հոդված ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Արցախի Հանրապետության Մարտագերդի շրջանի վերին հորաթաղ գյուղի բնակիչները կշարունակեն ապրիլ ու արարիլ հայրենի եզերքը։ Այս մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասաց է վերին հորաթաղի համայնքաբեդ Գրիշա Մարտիրոսյանը։ Գյուղը 622 բնակիչ ունի, դպրոցն ունի 103 աշակերտ, դասասենյակները բավարար չեն, պետք է նոր մասնաշենք կառուցվի։ Մանկաբարձ չունինք, սակայն նախադպրոցական դարիքի շուրջ 80 երեխա ունին գյուղին մեջ, կկործեն համայնքապետարան և բժշկական կենտրոն։ Գյուղի ճանապարհներու մեկ մասը ասֆալտաբադված է, գյուղը ապահով է էլեկտրաէներգիայով, գազաֆիկացված չէ։ Պատերազմի ընթացքին գյուղին մեջ մեկ դուն մասնակի վնասներ գրած է, հարաճիգային նախադեպված է վերանորոգել, ներկայացուցած է Գրիշա Մարտիրոսյանը։ Խոսելով գյուղացիներու սպավածության մասին, Մարտիրոսյանը նշած է, որ հիմնականը գսպավին անանսնաբահությամբ, հողագործությամբ և բանջարանապոստանային կուլտուրաներու մշակմամբ։ Պատմական նյութեր ուսումնասիրող Խաժակ Սիրեգանյանը թիմադեդրի իրեջին գրած է, այստեղով ևս թուրքն անցած է, Գարս քաղաքի ավիրված հայկական քերեսմանատունն ու չարթուփը շուրջ կատարված խաչքարերը։ Հաջորդ տարբերակը Գարսի արգելոց եկեղեցին է, Գարս քեդը հին կամուրջն ու ամբողջ քաղաքը։ Դեկտեմբերի 21-ին Ռուսաստանի Թաշնության մեջ Հայաստանի Հանրապետության Թեստանության և Մոսկվայի միջազգային հարաբերություններու Պետական Ինստիտուտի միջև համագործակցության մասին համաձայնագիրը ստորագրված է։ Այս մասին հայտնած են Ռուսաստանի Թաշնության մեջ Հայաստանի Հանրապետության թեսպանութենեն։ Համաձայնագիրը ստորագրած են Ռուսաստանի մեջ Հայաստանի թեսպան Վարդան Դողանյանը և միջազգային հարաբերություններու Մոսկվայի Պետական Ինստիտուտի ուսումնական աշխատանքներու քիձով պրոյեկտոր Անդրեյ Բայկովը։ Աննախադեպված է ռուսական փուհի հայոց լեզվի դասավանդման գործընթացի իրականացում, հայագիտական հետազոտություններու ոլորտին հարթակի ստեղծում, ինչպես նաև Հայաստանի փուհերու և միջազգային հարաբերություններու Մոսկվայի Պետական Ինստիտուտի համագործակցության խթանում։ Պատգամավոր Ռուստամ Բակոյանը թիմադեդրի իրաչին գրած է, Իրաքի կառավարության որոշմամբ Շանգալի շրջանի վերակառուցման համար ստեղծվել է վերակառուցման կոմիտե, և 19 միլիոն ԱՄՆ դոլար հատկացված է շրջանի վերականգնման աշխատանքներու իրականացման համար։ Հիշեցնենք, որ 2014-2015 թվականներուն իսլամական պետության քրոայինները Սինջարի եզդիական բնակչության զանգվածային սպանություններ իրականացուցած են։ Իրաքի հյուսիսին գտնվող այս տարածաշրջանի մեջ Գաբրին նաև քրիստոնյաներու փոքր համայնքներ, չնայած դժվարություններուն անոնք չեն լքել իրենց դուները։ 1895 թվականին Համիդյան չարթերու ժամանակ Արեմադյան Հայաստանի Գարինեն գարսփախող ընտանիքներու շարքին նաև Յանիկյան ամուսիններն էին։ Հետագայում ցեղասպանության ականատես Քուրքենը երկար ու բայկարներով լիուղի անցավ, ավելի ուշ հաստատվեցավ Ամերիկա Միացյալ Նահանգներ։ 1973 թվականի հունվարի 27-ն էր, երբ Յանիկյանը Թուրք Հյուբադոսին և փոխ Հյուբադոսին Մեհմեդ Բայդարին ու Բահդար Դեմիրին հրավիրեց Կալիֆոռնիայի Սանտա Բարբարա քաղաքի Բալթիմոր հյուրանոց։ Հրավերը թուրքերը ընդունած էին, որովհետև Յանիկյանը քաղտի պահած էր իր հայ ըլլալը։ 78-ամյա Յանիկյանը թուրք դիվանագետներու ուղղությամբ 9 փամփուշտ արձակեց, զանգահարեց ոստիկանություն, ապա անոնց ժամանելեն ետք հայտարարեց, որ ինքն է սպանության հեղինակը։ Սանտա Բարբարայի այս կրագոցներով սկսավ հայ վրիժարության պայքարը, հայկական պահանջատիրության նոր փուլը։
Յանիկյանը համարվեցավ Հայաստանի ազատագրության հայ քաղցնի Փանագիա Սալայի հոգևոր հիմնադիրը։ Ծմա ազատազրկված հայ քրող եւ ջարդարակետ, հայկական նորակույն զինյալ ազատագրական պայքարի հերոս Կուրքեն Յանիկյանը 1984 թվականի փետրվարի 10-ին Փանդեն փոխադրվեցավ հիվանդանոց, որտեղ աննա եւ մահացավ 17 օր յետք։ Մադենաթարանի արևելագիտության բաժինի ավագ գիտաշխատող Իվետ Թաջարյանի Մադենաթարանի աղաչարական արվեստի նմուշները քիրքալբոմի միջոցով փորձ կգադարվի առաջին անգամ արվեստաբանական դեսանգյունեն անդրադառնալ Մադենաթարանի աղաչարական ժամանակաշրջանի նկարազարդ ծերակրերուն և խեժաբատ կազմերուն։ Քիրքալբոմին մեջ որոշ նորհանդեսը տեղի ունեցավ դեկտեմբերի 23-ին Մադենաթարանի մեջ ընդգրկված է 20 ծերակիրեն մոտ 100 մանրանկարներ և խեժաբատ ստեղծագործություններ։ Արվեստի ներկայացված նմուշները լիովին ընդգրկված և լավագույնս պատկերված են աղաչարական ժամանակաշրջանի իրանական մանրանկարչության ինքնադիմությունը։ Իվետ Թաջարյանը քիրքի վրա աշխատած է 3 տարի, աննշեց, որ երալեզու, հայերեն, անգլերեն և բարսկերեն քիրքալբոմին մեջ ներկայացված նկարազարդ ծերակրերն ու ինքնադիպ կազմերը այդ աղաչարական շրջանին բնորոշ առանձնահատկություններ ունին։ Հերուստը Աստղ և ծերնարգադեր Քիմ Քարդաշյանը Ինստագրամյան էջին ցույց տված է այսլինգ հայտնի ապրանքանիշի ոսկերչական իրերը, այն Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ հիմնած է արևմտյան Հայաստանի զավակ Էնդի Սողոյանը թստեր Սյուզիի հետ։ «Իմ ու իմ երեխաներու անվան ու ասկանվանը սկսպնադարերը», գրած է Քարդաշյանը ցույց տալով հայերեն դարերով գախազարդերը։ Այս լինքը ամենահայտնի ապրանքանիշերն է, որը գսպավի թանգարժեք իրերու արդատրությամբ։ Այդ ընկերության արդատրանք առաջին հերթին գհետաքրքրե հիփ-հոփի ներկայացուցիչներուն, որոնք կսիրեն մեծ, վառ ու թանգարժեք զարդեր, վզնոցներ, գախազարդեր, խաչեր և մադանիներ։ Այս լինքը քոյության առաջին իսկ օրերեն փորձած է հանրությանը շքեղության և առաջին հերթին աթամանտներու հանդեպ սեր փոխանցել։ Նաև այս ընկերության քաղաքականության շնորհիվ այսօր աթամանտները ժամանակակից մարդու անբաժան ատրիբուտներն են, որը գաբրի ժամանակի հետ համընթաց ու գհետևի նորացևության միտումներուն։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ճանաչի աշխատանքային ստեղծագործություն։ Շեկյարի վադեն հասելա տանելու տարինա, Շեկյարի վադեն հասելա տանելու տարինա, Անուշկարուն արել մեծ արունավար արել, բամբակը բարինա ծիրանը ծարինա, կարմիր վարդկապուտ մանիշակալ ծաղիկ մաղինա, կարմիր վարդկապուտ մանիշակալ ծաղիկ մաղինա։ Դեսալովական ողջական տարբերակը ներկայացված է արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։